Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Խաչմերուկը, իսկ ես ձեզ շարունակում եմ ներկայացնել համայնքում կատարվող մշակութային հետաքրքիր անցուդարձը, եւ այս շաբաթ ինձ հետ տաղավարում լինելու է շատ հետաքրքիր հյուր՝ տաղանդավոր գեղանկարիչ, հայազգի նշանավոր արվեստագետ Ռազմիկ Սամվելցը, որը նաեւ Art for Art գեղանկարչական դպրոցի հիմնադիր տնօրենն է։ Մնացեք մեզ հետ, առջևում սպասվում է ուշագրավ զրույց։ Սիրելի հեռուստադիտողներ, եթերում Խաչմերուկն է, իսկ իմ հյուրը գեղանկարիչ Ռազմիկ Սամվելցն է։ Ողջույն, պարոն Սամվելց։ Շնորհակալություն հրավերս ընդունելու համար, եւ անչափ ուրախ եմ, որ մեր հանդիպման առիթը հանդիսացել է գեղեցիկ միջոցառում, ցուցադրություն, որը տեղի ունեցել մայիսին, դեռևս այս տարվա, ոչ այնքան վաղ, նվիրված Հայաստանի առաջին հանրապետության անկախությանը։ Եւ այս առիթով 100-ամյակի ներողություն, շնորհակալություն ուղման համար, եւ այս առիթով անպայման մանրամասնորեն զրուցելու ենք այսօր, սակայն մինչ այդ կցանկանայի մի փոքր խոսենք ավելի արդեն պատմություն դարձած տարիների մասին, ձեր աշխատանքի, ձեր կարիերայի եւ առհասարակ ընդհանրապես կյանքի եւ ոգեշնչման աղբյուրների մասին, որովհետեւ վստահ եմ, մեր հեռուստատեսողներին շատ հետաքրքրում է։ Այդ դուք տեղափոխվեցիք Միացյալ Նահանգներ, մի երկրից, որը որ կաղապարի մեջ էր դնում ցանկացած արվեստագետի, ազատատենչ արվեստագետի ոգին եւ կրեատիվ մտածելակերպը չէր ողջունում, խոսքը սովետային միության մասին է, սովետական միության։ Արդյոք այդ տեղափոխությունը անդրադարձավ ձեր ձեռագրի վրա, նոր ոգեշնչման աղբյուր դարձել է ձեզ համար։ Ճիշտն ասած, ես արդեն, երբ որ 83 թվին ավարտեցի, արդեն մինչև դել ազատ ոճի մեջ աշխատանքներ էի անում, նույնիսկ մեր իմ շատ սիրելի դասախոս Զուլում Գրիգորյան, ես վերջերս մահացավ, ող Լուսաոքի, որ տեսավ, թե սպաներ եմ գծում, ասեց, այ տղա դե Էրիկա բաներ անես, ժամանակը գա կավարտես, բայց գիտեք ոնց, ես արել եմ, մինչև ստեղ գալնել եմ ազատ աշխատել, ես ինձ համարում եմ վերացապաշտ նկարիչ, վերացապաշտ բառը միջալուց Հարութ Երիցյանը ասեց առաջին անգամ, երբ որ 95 թվականին իմ ցուցահանդեսը արեցին ստեղ, Թեկյան մշակութային միության հրավերով եկա ցուցահանդեսով Բեշկեթյան սրահում, Լուսաոքի Հարութ Երիցյանը ասեց առաջին անգամ լալով անգիրը մարե, վերացապաշտ գեղանկարչություն կցուցադրենք մեր բադրեններս։ Եվ այդ բառը ֆիքսվեց հիշողության մեջ, որտեղ վերացապաշտ, մենք վերացական էինք ասում, չէ՞, Հայաստանում, եւ աբստրակտ, եւ ես համարում եմ ավելի աբստրակտ էքսպրեսիոնիզմի հետևորդ, եւ նկատել եմ ես վերջերս, որ իմ վերացարկումը ավելի դասական վերացարկում է, եւ ես կանվանեի ժամանակակից դասական արվեստի, եթե մեկնաբանություն փորձենք գրավել սրա մեջ։ Իմիջալուց 94 թվին, 1994 թվին, երբ որ Լուսաոքի Հենրիկ Իգիթյանը լսել էր իմ մասին, որը տղեկ հերթով գնացին, Սամուել էր ասել Բաղդասարյանին, դե մահացավ, Սամվել եւ Մամվել երկու եղբայրներ կային, շատ ճանաչված, եկավ արվեստանոց, տեսավ, ասես նայեց, շուրջ եկավ, մեր հետ էլի տղեկ էին եկել նկարիչներ, ասեց, բա ասում եք ցուրտ է, մութ է, բա ոնց է Ռազմիկ ես կանգնած արել, հետո աշկնգավ վերևը երկրորդ հարկում իմ արվեստանոցը, Բանգլադեշը, իմ B3 թաղամասը, այդտեղ երկրորդ հարկում փաթաթած նկար, ասեց, այդ նկարները ինչ եք փաթաթի, դա ի՞նչ բանա, ասեցի Բեյրութում ցուցահանդես ունեմ, միջալուց ինքը ներկա էր եղել, հետագայում ինձ պատմեց, որ ցուցահանդեսին, որտեղ երբ որ ասեց առաջարկում քեզ ցուցահանդես անենք, ես մի պա չհասկացա, մինչև դել ասեց, բա ոնց ա քեզ չեմ ճանաչի մինչև հիմա, բան խոսքով, ես ոգևորությամբ ընդունեցի, իհարկե, որտեղ ասած ժամանակակից արվեստի թանգարանում, բայց որտեղ սենց բանով, ես գիտեմ, որ նկարիչների 90%-ը կերազեր դա ձեր առաջին ցուցադրությունն էր, եւ միանգամից արդեն նման մեծ ձեռքբերում, շատ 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 էր հավանել իմ գործերը, իսկ երբ որ տեղափոխվեցի Նահանգներ, իմիջանս Նահանգներ եկա Թեքյան մշակութային միության հրավերով, մոտ
մի տարի մնացի, երկարացրեցի ժամկետը։ Լագունա Բիչում Left Bank Gallery կար։ Մի բար չգիտեի անգլերեն, բայց իմ նկարները այնքան սիրեց, ես Էլլա ոնց էր ազգանունը տարիքով կիներ, ցուցադրում էր, վաճառում էր, միջի այլազգի կիներ։ Հա, Ամերիկայի բան professional Left Bank Gallery-ն շատ հայտնի գալերի էր, եւ Լագունա Բիչ ամեն նկարից չի կարող մտնել։ Պարզապես այս գեղանկարչուն կոչեցյալ ինքը պետք չունես լեզուն իմանաս, ինքը շատ international միջազգային ինքը բանա, եւ որ մեկը տեսնում է գույնը, գիծը եւ աշկը բռնում, այդ արդեն հեշտ պետք չունես լեզուն։ Այո, երաժշտությամբ է, ազգություն չի ճանաչում։ Այո, շնորհակալություն, շատ տեղին դիպուկ։ Ես երբեմն ասում եմ իմ նկարները հասկանալու համար պետքա աշկերով փորձել լսել։ Ահա, լավ հիշեցրեցի։ Վաճառում էր շատ լավ, մոտ պահեղավ նույնիսկ համարը իմ նկարներով էր ներկայացրել։ Տեքիա մշակութային միության ցուցահանդեսից հետո մի քանի վաճառքներ եղավ, ժողովուրդը դա առաջ անգամ վերացական նկարչուներ տեսնում, շատերը նույնիսկ արշիլ գորգուն չէին ճանաչում, ես եմ խոսել, պատմել, թերթերում գրել, բացադրել, որ եղբայր Ամերիկայի մեծագույն նկարիչ մեր ազգի Ոստանի Կադոյանն է, եւ աշխարհը ամերիկյան նկարչուհին ճանաչեց, ընդունեց որպես, ասենք, գոյություն բարձրարվեստ արվեստ, չէ՞, ասենք, միջազգային առումով, որի մեջ մտնում են մատների վրա կարող է հաշվել քանի հոգի։ Վերածնության վարպետներից սկսած մինչև ասենք իմպրեսիոնիստներ, մինչև Պիկասո եւ այլն։ Արշիլ Գորկու միջոցով աշխարհը ճանաչեց ամերիկյան արվեստ։ Մինչև այդ կիլոմետրով իրանք նկարում էին հեծյալներ, կաբոյներ, բաներ, դրանք մեծ արվեստ չեն մտել։ Համաշխարհային արվեստ չեն ներկայացել նրանցից։ Երբ որ նոր էի մտել այս երկիր, մի հատ ռուս տղա կար, Վադիմ Գրինբերգ, յա, նկարներս որ տեսավ, ասեց, բեր փորձենք, ասեց, ես ճանաչում եմ Զիմերլի արտ մյուզեում կա ստեղ, Նորթնդաջանվան, իրանք հետարգրված են ավելի սովետական միջնից եկած այն նկարիչներով, ովքեր սոցիալիզմին չեն հարել ավելի շատ։ Եվ երբ որ լուսանկարները, սլայդները ուղարկեցինք, իրանք ինձանից մոտ 9 հատ նկար առան, 9-10 հատ նկար առան, ես վերջերս Զիմերլի միջոցով նամակ եկավ ինձ, որ այս մի նկարիդ վերնագիրը, եթե կարելի է ուղարկի մեզ, բան, ծրարը մոտս է ունեմ։ Այտենց, եւ բավական վճարեցին, եւ հետարգիրը նայր, որ ես ասենք, եկած օրվանից ուրիշ գործ չեմ արել։ Մի քանի պորտրետի պատվերներ արեցի, բան արեցի, անում եմ, գիտեմ նկարել, Գյարուստի ինստիտուտը Գյարուզանց եմ ավարտել, ես գնիմ դիպլոմային աշխատանքը Կոմիտաս, շատ շատերին հայտնի է, հետո պոստերներ արվեց, Մոնտեմելքոնյան ֆոնդին նվիրեցի, մի խոսքով։ Անցան տարիներ անցան, եւ այսօր Փառք Աստծո ձեր աշխատանքները նաեւ կարողանում ենք վայելել էկրաններից այս կողմ, ինչպես ես արդեն քիչ առաջ իմացա, մի շարք հայտնի աշխարհարճակ դերասանների մասնակցությամբ ֆիլմերի ընթացքում նաեւ հնարավոր է նշմարել ձեր աշխատանքներից։ 22 տարի աշխատում եմ իրանց հետ, Artpic Gallery, որ սայդը բտնեք, ասենք Սամվել Ծխպեկ, իմ ամբողջ նկարները մի 60-70 հատ ինձանից իրանց վեբսայթում ունեն գործեր, շատ հաճախ վարձվում, այո։ Եվ այս ամբողջ աշխատանքները բերեցին ձեզ մի գաղափարի հիմնել Art for Art գեղարվեստի դպրոցը, որի մասին շատ շուտով կզրուցենք կարճ դաթարից հետո, ինչ հետարքիրը ինչպես հիմնվեց այդ գեղեցիկ արվեստանոցը, ովքեր են ստաները, արդյոք ընդունելություն լինում է թե ոչ, այս բոլոր հարցերը պարզենք քիչ հետո, լավ։ Սիրելի հեռուստադիտողներ, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստադիտողներ, շարունակվում է Խաչմերուկը, հիշեցնեմ, որ իմ հյուրը ճանաչված գեղանկարիչ Ռազմիկ Սամվելցն է, եւ մենք շարունակում ենք զրուցել Ռազմիկ Սամվելցի հետ առհասարակ գեղանկարչության մասին եւ այն քայլերի, որոնք որ բերեցին պարոն Սամվելցին դեպի Art for Art գեղանկարչական գեղարվեստի դպրոցը։ Այն ինչպես հիմնվեց այդ դպրոցը։ Ուրեմն, երբ որ ես նոր եի եկել, ասեցի ձեզ, ցուցադրություններից բացի ես մասնակցել եմ նաև Լոս Անջելես եւ Նյու Յորք Art Expo-ների։ Ահա։
97-98 թվերին եւ բավական նկարներ վաճառվեց եւ ես գումար ունեցա։ Եվ որ գումար ունեցա, որոշեցի որ պետք է իմ ստուդիոն բացեմ, որովհետեւ 16 տարի գալուց առաջ աշխատել եմ Դերլիմիզյանի համար գեղարվեստի ուսումնարանում, մանկավարժությունին շատ մոտ է, ես սիրում եմ այդ գործը, երեխեքին շատ եմ սիրում, առանց իրանց նույնիսկ շատ տխուր եմ պատկերացնում իմ կյանքը, լուրջ եմ ասում, շատ եմ սիրում իրանց հետ աշխատել, բացադրել, ճիշտ ճանապարհի վրա դնել եւ այլն։ Ուրեմն ես այդ գումարը դրեցի, ստուդիոս բացեցի։ Նույնիսկ Արտեքսպոյի ղեկավարներից, բաներից այդ անընդհատ զանգում էին, ախր մարդիկ տասնյակ տարիներ բերում են գործիվը, դու լավ ես կը։ Ես պապագա չտեսա այդտեղ, որովհետև իմ նկարչունը public art չի, ասենք մեծ մասայի համար չի, շատ ինդիվիդուալ բան է եւ իմ նկարները նայողներն են կտեսնեն, որ տրամադրությունները փոխվում են։ Ընդհանուր գիծը կա, գույնի, գծի, ճաշակի, որ իմ համար շատ կարևոր է, բայց անհետ չի, որ այդ նկարը դնեն, արտադրեն 10-20 հատ, 100 հատ եւ ծախեն։ Դրա համար ես որոշեցի դպրոցս բացեմ, դպրոցը շաբաթական 3 անգամ աշխատում եմ երեխեքի հետ, 4-5-7-5-8-ը, շաբաթը առօրյան 10-ից մինչեւ 3-ը։ Ահա։ Եվ այդ աշակերտներս, ովքեր իմ մոտ գալիս են մինչեւ հայսկուլ ավարտելը, 100%-ով it's guarantee, ոնց ասած, իրանք սկոլարշիպով ընդունվում են եւ շատ լավ ապագա ունեն։ Ես աշակերտներ ունեմ, այսօր միլիոնատեր են, տարին մի քանի միլիոն սարկում են, cartoon art կլինի, movie art կլինի։ Ընդունելություն իրականացվում է ամբողջ տարվա ընթացքում, հատուկ օր սահմանված չեն ընդունելության համար, բայց ասենց է, այնպես չի, որ խմբերով են բար, տարբեր տարիք երեխա կգան իրար կողք կնստեն արվեստանոցի համակարգով այն մոտ, ոնց որ ասենք վերածնության վարպետների արվեստանոցներն էր։ Այ մեր հանդիպման առիթը հենց հանդիսացավ Art for Art-ի ցուցահանդեսը վերջերս կայացած մայիսին, ավելի կոնկրետ նվիրված Հայաստանի առաջին հանրապետության 100-ամյակին։ Եվ հիմա այս պահին ունենք տեսանյութ այդ ցուցահանդեսից, դիտելուց հետո կշարունակենք զրույցը։ Կարող տարի մեր դպրոցի 20-ամյակն է, Ժողովուրդ ջան, երևի բոլորը արդեն գիտեք, մենք մեր բոլոր կարևոր առիթները ցուցահանդես արեցինք, այսինքն ես իմ աշակերտներին փորձել եմ միշտ կապեմ մեր ազգային պատմության, մեր ժողովրդի հերոսական դերվագների, նույնիսկ ցեղասպանության հետ կապված ցուցահանդեսներ որ արենք, մենք ավելի մեր ֆիդայի կրվող ուժեղ տղեկին ենք արել, որովհետև այդ լացկանությունը բանը մեզ երբեք օգուտ չի բերել եւ այդ չի բերելու։ Մի առիթով շատ գեղեցիկ ձեւի ասեցի, բանը մենք ազգագրական վարչապետն էլ ասեց, որ մենք պետք է ուժեղանանք եւ աշխարհը ճանաչի։ Սրանք նրան խնդրելով ցեղասպանություն բան մեզ օգուտ չի տվես կա։ Իսկ ծախսերին ժամանակ ենք գործել։ Այս ցուցահանդեսի առիթով իհարկե շատ կարևոր օր այսօր, ժողովուրդ ջան, մայիս 28-ը ամենակարևոր օրն է մեր ազգի պատմության մեջ։ Սեպտեմբեր 21-ը ոնց է պատրաստի տղա, այդ էլ ծեղավ, դա օր չէր, դա շարունակություն էր, բայց մայիս 28-ը, երբ որ Արամ Մանուկյանի պես տղեկը այնտեղ դրոն էր, դժդեն էր, մյուսն էր, դաշնակցության հենքի վրա կարացան այդ ծանր վիճակով, այդ սովից ցեղասպանությունից պրծրած ժողովրդով սարքեն պետություն, իրանք հասկացան, որ եթե պետություն չունենանք, մենք ոչ մի բանը ոչ թե կգնանք, եւ սովետի ժամանակ էլ մեզ իտեղ չեն տա, մի հատ կարող ավտոնոմիա տային, հետո ձուլենին վերջացնեին։ Այս փոքր նախաբանից հետո, ժողովուրդ ջան, ես ուզում եմ ասեմ, պատահական չի եղել, որ մենք ընտրել ենք համազգայինը, որովհետեւ համազգայինը դաշնակցության կրթական
մասնա, արվեստի մասնա եւ մենք իրանց հետ արեցենք եւ իհարկե Սարդարաբադ գրատունն հարցը մկրտան եւ համազգայինից մեր աթորը իրանք իրանց խոսքը ասեն իհարկե Սիրելի հեռուստադիտողներ, դիտեցինք տեսանյութ Art for Art գեղարվեստի դպրոցի ցուցահանդեսից հատվածեր։ Պարոն Ռազմիկ, խնդրեմ կնշեք, ում համագործակցությամբ տեղի ունեցավ այս գեղեցիկ ցուցահանդեսը։ Ուրեմն ձեզ ասեմ, ես բոլոր մեր կարևոր միջոցառումներին եմ ցուցահանդեսարար, ոչ միայն սա։ Քրիստոնե Հաստան 1700-ամյակ, Տարերի հիմնադրման առիթով, Անկախության օրվա առիթով սեպտեմբեր 21 դեսպանատանն եմ արի մի քանի անգամ։ Ինձ համար շատ կարևոր է, որ իմ երեխեք, իմ աշակերտները կապվածություն զգան այության հետ կապված բոլոր ճիշտ առիթներին։ Իսկ ես 100-ամյակը հանրապետության ինչի է ինձ ոգևորում, որովհետև եթե չլինեին այդ հերոս տղաները, Արամ Մանուկյան եւ այլ դերով բան այդ վերացիան Քաջազնունի, իսկապես ազնվագույն դրանք տղաներ էին եւ ազգի համար եւ ժողովրդի համար նվիրված։ Մենք այսօր չենք ունենա մեր անկախ պետությունը։ Ես համոզված եմ դրանում եւ սովետները այդ բոլշևիկները, չեմ ուզում ավելի կոպիտ ասեմ, նրանք մանրա դրամիտեղ բաժնե բաժան արեցին երկիրը, եթե տղեկը չլինի ՆԺԴ-իպես տղեն չլիներ, ասեն կարողա ընդհանրապես։ Ես շատ կարևորում եմ եւ ուզում եմ, որ իմ աշակերտները հպարտ զգան, որ իրենք հայ են, ապրում են այս հրաշք երկրում, իսկապես շատ ուժեղ երկիր է։ Դաստիարակում եմ իրենց լավ քաղաքացիներ լինեն, որ հետագայում լավ ուսում ստանան, բարձր ուժեղ մարդ մեծանան, քաղաքացի մեծանան, եւ ինչու՞ չէ, համ իրենց համար լավ, համ ես պետության համար լավ, համ իրենց ծնած սրած հայրենիքի համար կարողանան մի փոստիկ օգտակար լինեն։ Շատ կարևոր է։ Ես ուրեմն նկարները մեզ տրամադրեց Սարդարաբադ գրատունը, Հարութը, այդ հերոսների նկարները, լուսանկարները տպել տվեց բերեց, մենք քարակուսներով մեծացրեցին երեխեքս, պետարկիր է, պորտրետ անում, այո, երեխեն սովորում է պորտրետ անել, բայց նաև ասենք ինքը ճանաչում է ով է ծանոթանում հայ պատմության հետ, ով է Քերին, ով է մյուսը։ Եվ դիմել էի նաև Գլենդելի համազգայինին։ Ես համազգայինի ցուցահանդեսներ շատ եմ արել, մեր 10-ամյակի ցուցահանդեսը, 15-ամյակի ցուցահանդեսը։ Մշակութային միությունների նկատմամբ ես ունեմ իմ հարգանքը եւ փորձում եմ, ասենք, միջոցառումները կապեմ իրանց հետ, որպեսզի ավելի ընդհանրանա, ասենք, ներգրաված լինեն։ Եվ արեցին Գլենդելի կենտրոնում, այո, ընդեղել բաններ, ատուրներ, որ սիրուհի հաջորդ ձևով բացեց դռները, հյուրասիրություններ արել, ասենք, համազգայինը, աշակերտները, ծնողները շատ գոհ էին, շատ գեղեցիկ բացում ունեցանք։ Այնպես որ սիրելի ծնողներ, նրանք ովքեր նկատում են դեռևս առաջին այսպես խզմզանք կոչենք, այդ խզմզանքներից երեխաների մեջ աղան եսեր դեպի նկարչությունը, գեղանկարչությունը, շտապեք Art for Art գեղարվեստի դպրոցը բացել է ինտերները եւ 20-ամյակն է դպրոցի։ Ահա, 20-ամյակ արդեն իսկապես մեծ թիվ է, կայացած դպրոցի թիվ է 20-ամյակը, արդեն շատ լավ առիթ է նորից հանդիպելու եւ եւս մեկ անգամ ցուցահանդեսել ենք անում։ Ահա։ Եվս մեկ անգամ զրուցելու էլ ավելի մանրամասնորեն։ Ցավոք սրտի մեր հաղորդման եթերաժամը մոտենում է այս պահին ավարտին։ Միայն մեկ հարց վերջին մասի համար հաղորդման։ Ես ինչպես հասկացա, հայոց պատմությունը կարող է ազդել ձեր ոգեշնչման վրա։ Կարող է նաև հայ քաղաքական վիճակը ոգեշնչման աղբյուր հանդիսանալ պարոն Սամվելցի աշխատանքների վրա։ Անպայման, անպայման։ 88-ին, որ շարժումը սկսեց, մենք ակտիվ մասնակից ենք այդ շարժումին, ասես քայդում էինք, փողոքում էինք, ես նկարներ ունեմ այդ շարժմանը նվիրված, միացում այս Կարոկ Համարյանի տանն այսօր այդ նկարը ունեմ, նկար ասենք թեգուզ են կալցո ռուսական բանակով որեկան այդ տարածքները գրավեցին, այդ սրիկաները, շատ նկարներ ունեմ այդ մասին, Սումգայիթի հետ կապված գործ ունեմ, որը
անվանել էի Սումգայիտյան Բորենիներ, էլի վերացարկումի բանի։ Կլինի արդյոք անհատական ցուցադրություն Լոս Անջելեսում, որտեղ կրկին անգամ այդ բոլոր նկարները կցուցադրվեն, մոտ ապագան պլանավորվում է։ Այդ բոլոր նկարները անհնարավոր ցուցադրվում են, որտեղ հիմնականում մասնավոր հավաքածուներում են, գալերիաներում են եւ ասենք որոշ մասը նույնիսկ Ամերիկայում են, չի մեծ մասը։ Բայց անհատական ցուցադրություններ շատ-շատ եմ ունեցել, էլի կունենամ եւ սիրով այս անգամ ձեզ եք հրավիրեմ։ Շնորհակալություն։ Այս շաբաթվա համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն հրավերս ընդունելու համար եւ ամենայն հաջողություն։ Սիրելի հեռուստադիտողներ, իսկ մենք արդեն կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հաջողություն։